Հիմա ես չգիտեմ ինչ սև կատու անցել Ձերև Միրաքյանի միջը, գուցե ինչ-որ անձնական բաներ կասեց, անձնավորված ինչ-որ բաներ, ակնարկներ են արվում, բայց դու տրամաբանությունը նրա ուզում եմ քննարկենք։ Ինքը ասում է, որ հենց որ տնտեսության վիճակը վատանում է, այդ առաջին գրառումներ, հենց որ տնտեսության վիճակը վատանում է և հարկային մուտքերը նվազում են, պետք է սկսում ընկնել մարդկան բիզնեսի հետևից և զորով հարկ պոկել մարդկանցից։ Հիմա այսքան նայեք, հիմա տնտեսության վիճակը ինչ կապ ունի, օրինակ, հետևյալ դեպքի հետ։ Ասենք անձը ներմուծմամբ է զբաղվում, կսայուղեր է ներմուծում, այդ կսայուղերի ներմուծման ժամանակ ինքը ձևակերպում է սխալ ԱՏԳ կոդով, որպեսզի ակցիզային հարկ չվճարի։ Պեկը հայտնաբերում է, նշանակում է փորձաքնություն, պարզվում է սխալ ԱՏԳ կոդով է հայտարարագրված, այսինքն ակնհայտ կարող է կասկածել, որ ակցիզային հարկից են խուսափում։ Հետո մի քիչ էլ է նայում, տեսնում է, որ ազատ տնտեսական գոտում է գրանցված այդ ընկերությունը և զբաղվում է իբր վերամշակմամբ։ Բնականաբար նախնական հաշվարկ ենք անում պետությանը պատճառված վնասի, ուղարկում ենք քնչական կոմիտե, հաղորդում ենք ներկայացնում հանցանքի մասին ըստ էության։ Այդ կարող է իրանց գործարարները ցայել։ Այստեղ տնտեսական աճի հետ ինչ կապ ունի։ Տեսական գործ եմ նկարագրում, ենթադրենք։ Ենթադրենք տեսական գործ եմ,